ոնց կգնում է հետագայում վերականգնողական կամ ըստ նեղ մասնագիտացման արդեն համապատասխան բուժում կազմակերպելու մասին։ Այս պահին նման անհրաժեշտություն չկա, այս պահին բոլոր անհրաժեշտ միջոցառումները, գործողությունները, դեղորայքը, բժշկական անձնակազմը, վիրահատությունները, անգամ այսօր ևս էլ վիրահատություն պետք է իրականացվի, երեկա վիրահատություն իրականացվի, այսինքն բոլոր անհրաժեշտ գործողությունները պլանային կարգով իրականացվում են զինծառայողների առողջությունը գտնվում է խիստ ուշադրության ներքո և փաստացի սուր շրջանը այս պահը մենք անցնելուց հետո պետք է արդեն քննարկենք կան անհրաժեշտ միջոցներ հաշմանդամությունից խուսափելու, վերականգնողական բուժում իրականացնելու և այդ պարագային արդյոք Հայաստանի ամբողջ ռեսուրսը սպառված է և մենք պետք է մեր զինծառայողներին ուղղորդենք դեպի այլ հիվանդանոցներ։ Եթե նման իրավիճակ ստեղծվի և գնահատականները լինեն այդպիսինը, կառավարությունը դա կֆինանսավորի։ Մինչ այս դեպքերը վիրավորված զինծառայողներին դա վերաբերել է, թե ոչ այս որոշումը։ Դա զինծառայողներին է վերաբերվում, որոնք որ ստացել են համապատասխան գործողությունների հետ կապված վիրավորվածությունը։ Մինչ այդ չի սկսեմ, մինչև ես ապրիլի 2-ին չէ։ Չէ, մենք այսօր ենք որոշումը իրականացրել, այսօրվա որոշումը վերաբերվում է հաստացի այս պահից սկսած, բայց ինչ վերաբերում է նախկինում ստացած վիրավորվածություններ ստացած մեր զինծառայողներին, ես այդ հարցը կհստակեցնեմ ձեզ նորից կասեմ։ Պարոն նախարար, ո՞ր երկրների կլինիկաներն են դիտարկում, որ հնարավոր է հետագայում ընդունվեն։ Նայած ինչ խնդիր մենք քննարկենք, եթե դա լինի տեսողության խնդիր, եթե դա լինի արտային համակարգի խնդիր, եթե դա լինի պրոտեզավորման խնդիր, համապատասխան կլինիկաները կընտրվեն, այստեղ երկրների խնդիրը չի, այլ պաթոլոգիաների խնդիրն է, ինչպիսի վիրահատություն կամ վերականգնողական բուժում պետք է անցնի և համապատասխան դրա կընտրվի կլինիկան, ոչ թե երկիրը։